Կոմիտաս վարդապետը միջնադարյան հայ ողջ երաժշտական ժառանգությունը մշակելու եւ իր ժամանակաշրջանի եւ հաջորդ սերունդների դատին ներկայացնելու հարցում ունեցել է չափազանց մեծ նշանակություն։ Պետք է նշել, որ նա նաև հաշտեցրել է տարբեր ժամանակաշրջանների երաժշտական պատկերացումները եւ ինտեգրել է միջնադարյան լուծումները իր ժամանակաշրջանի լուծումների հետ։ Նա նաև իհարկե մեծ ուշադրություն է դարձրել շինականի, նաև երգին, այսպես եթե պայմանական ասենք, այսինքն սկսած աշխատանքային միջավայրի նկարագրությունից, հայ գյուղացու կենցաղային երգից մինչև բարձրագույն սուրբ եւ անմահ պատարագի երաժշտություն, նրա մշակման եւ փաստորեն երաժշտական մշակման առարկան է եղել։ Միացէք մեր էջին, իմացէք ավելին մեր պատմության մասին։